Ох, чё не аркели ари накисты? Ишпесы! Сирели ари накисты? Нах, минчев, бун хоски саанснеле узумем, ми тавиал харапаракем, вори масин ерек анра дарцелем, байц эсор айс вемиц мек анкам евес узумем хишеснел. Ուրեմն անցնող օրերին շարժման 35-6 օրերի ընթացքում ըստ ոստիկանության պաշտոնական տվյալների Բերմանը ենթարկվել 2100 հոգի։ Իրականում այդ թիվը ավելի մեծ թիվ է։ Իրականում մեր հաշվարկներով այդ թիվը շուրջ 2500 հոգու մասին է խոսք։ Մյուս տվյալը, այս ընթացքում ձերբակալվել է 48 արժանապատիվ քաղաքացի, որից 27-ը այս պահին արդեն կալանքի են, և մի քանի գործեր դեռ քննարկվում են։ Նաև կահարուցված մի քանի քրեական գործեր, որ տարբեր քաղաքացիների առաջադրվել է մեղադրանք։ Ինչի եմ այս տվյալները ասում։ Որ դուք հասկանաք իշխանությունների խուճապը, Հայաստանի նորանկախ պատմության մեջ այս ծավալի ռեպրեսիաներ չի եղել։ Ես կոնկրետ պաշտոնական թվեր եմ ստեղից հնչեցնում, բայց սա հնչեցնում եմ, որպեսզի բոլորը հասկանան, որ որևէ բռնի ուժ, որևէ ճնշում, ձերբակալում, կալանավորում, այս շարժումը հետ չի պահելու, չի կասեցվելու, հենց հիմա նայեք ձեր կողքերը, ձեր շուրջը ու համոզվեք, որ որևէ ճնշում, որևէ բռնություն մեր շարժումը կասեցնել չի կարող։ Բայց այս իմ հրապարակած թվերին զուգահեռ որևէ ոստիկան մինչև այս պահը չի ձերբակալվել։ Չնայած այն բազմաթիվ փաստերին, ապացույցներին, համացանցում տեղ գտած կոնկրետ հստակ դեմքերով ապացույցներին, մինչև այս պահը որևէ ոստիկան պատասխանատվության չի ենթարկվել։ Հետևաբար, դիմում եմ գլխավոր դատախազին, կան հստակ հրապարակված փաստեր և ապացույցներ, որոնք ամբողջությամբ բավարար են անմիջապես քայլեր ձեռնարկել և ապօրինություններ գործած ոստիկաններին տանել ձերբակալման։ Հակառակ պարագայում դուք ձեր քայլերով և գործողություններով նպաստում եք նոր բռնությունների։ Եթե ժամանակին կանխեիք այն ոստիկանների գործողությունները, որոնք հստակ ապօրինի բռնություն էին գործադրում քաղաքացիների նկատմամբ, ամսի 3-ին այդ դեպքերը չէին կրկնվի։ Հետևաբար, մեկ անգամ ևս կոչ եմ անում հրատապ քայլեր ձեռնարկել բռնություններ գործադրած ոստիկաններին պատասխանատվության ենթարկելու համար։ Մյուսը, առաջին օրվանից խոսում ենք, որ ոստիկանների մեջ կան մարդիկ, ոստիկաններ կամ ոստիկանի համազգեստով քաղաքացիներ, ովքեր չունեն տարբերանշաններ, այսինքն նրանց նույնականացնել հնարավոր չի։ Մեկ անգամ ևս պնդում ենք բոլոր այն ոստիկանները, ովքեր չունեն տարբերանշաններ, նրանք ոստիկանի հագուստով հանցագործներ են կամ ոչ ոստիկաններ ոստիկանների հագուստով։ Շատ հստակ հնչեցնում ենք, այդ մարդիկ ղեկավարվում են այլ տեղերից։ Գլխավոր դատախազությունը պարտավոր է կոնկրետ և հստակ քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ։
Սիրելի հայրենակիցներ, Երևանից մեզ լուրեր են հասնում, որ տարբեր պետական հաստատությունների ղեկավարներ, նկատի ունեմ կրթական, բուհերի ռեկտորներ, քոլեջի տնօրեններ, խնդիրներ են ստեղծում այն ուսանողների համար, ովքեր դասադուլի օրերին բացակայել են դասերից և մասնակցել են մեր ցույցերին. Այսօր ես անուններ չեմ հնչեցնում, բայց շատ հստակ ասում եմ. Մենակ դուք եք մնացել սրան ծառայելու ու սրա իշխանությունը պահելու. Խելքի եկեք, վերջ տվեք ուսանողների նկատմամբ այդ ճնշումներին, հակառակ դեպքում հերթով կգանք ձեր հետևից. Իսկ ուսանողներին կոչ ենք անում նման դեպքերի առկայությունը շարնակվելու դեպքում անմիջապես կապ հաստատեն մեր հետ և հստակ անուն ազգանով ներկայացնեն այն բուհերի ղեկավարների կամ դասախոսների անունները, ովքեր նման մեթոդներով փորձում են ճնշում գործադրել մեր արժանապատիվ հայրենասեր և հայրենատեր երիտասարդների և ուսանողների նկատմամբ։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ խոսել նաև հունիսի 3-ի ջրբաժանի մասին, այս օրերին շատ է խոսում, ինչ էր նշանակում ջրբաժան, ինչ է ջրբաժանը և սրանից հետո ինչ է լինելու։ Նախ ինչ է ջրբաժանը։ Ջրբաժանը այն էր, որ այսուհետ մեր ժողովրդի և իշխանության ջրերը մի առվով չեն գնալու։ Հունիսի 3-ից հետո իշխանությունը ապացուցեց, որ մենք այլևս մեկ գետի մեջ չենք, մեկ նավի մեջ չենք, ինքը առանձնացավ և գնում է այլ առվակով և ուղղությամբ։ Այո, հունիսի 3-ը ջրբաժան է, ջրբաժան է նրանց միջև, ովքեր ուզում են ունենալ պետություն, հայրենիք, և նրանց միջև, ովքեր ուզում են հայրենիքը կտոր-կտոր հանձնել թշնամուն։ Հետևաբար, մեր գետը պետք ավելի հունավորել և ավելի մեծ թափով առաջ տանել, իսկ դրանց արվակը չորացնել։ Ինչ է սա նշանակում, որ մեր երկրում պետք է ունենանք կոնսենսուս մինուս մեկ։ Նիկոլը իր խմբակով և ողջ հայ ժողովուրդը, որը դեմ է օրվա իշխանության վարկագծին։ Այսօրվա գիտությունների ազգային ակադեմիայի հայտարարությունը դրա ձեռքբերումներից մեկն էր, որ հստակ ուղերձով Հայաստանի Հանրապետության գիտությունների ակադեմիան ի պատիվ ակադեմիայի այսօր հանդես է եկել հայտարարությամբ ի պաշտպանություն ժողովրդի ներկայացրած պահանջի, ի պաշտպանություն Արցախի և Հայաստանի։ Եկեք ողջունենք։ Այս ընթացքը, սիրելի հայրենակիցներ, նաև գրողների միության նախագահն է հանդես եկել հայտարարությամբ։ Այս տեմպը պետք է շարունակել Հայաստանի Հանրապետության բոլոր մտավորականները, գիտակրթական կառույցները, հաստատությունները պետք է հանդես գալ հայտարարությամբ։ Մենք պետք է հաստենք նրան, նորից եմ կրկնում, կոնսենսուս մինուս մեկ։ Մենք գնում ենք այս ճանապարով, դրա արդյունքները հստակ են։ Նաև կրկին ողջունենք այն բոլոր կուսակցություններին և հասարակական կազմակերպություններին, ովքեր միացան ժողովրդի պահանջին։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, այս օրերին երկու օր է ակտիվ խոսակցություններ են պտտվում, այսօր ամբողջ օրվա ընթացքում անընդհատ մոտենում եք, հարցնում եք, ինչ է կատարվում, ես ինչ են խոսում։ Խոսքը հետևյալի մասին է, որ խոսվում է վրանները Ֆրանսիայի հրապարակից հավաքելու կամ պայքարը դադար վերցնելու մասին։ Սիրելի հայրենակիցներ,
Նախ վրանների մասին։ Այս վրանները մենք ինքնանպատակ ստեղ չենք տեղադրել։ Տեղադրել ենք, որովհետև նպատակ ունենք։ Այդ նպատակին ծառայել է։ Մենք այս հրապարակից դուրս գալու որոշում չունենք։ Որևէ բան ինքնանպատակ չի։ Մենք տեղադրել ենք վրանները, 24 ժամվա ռեժիմով կազմակերպել ենք մեր պայքարը, այս պահին գտնում ենք այս ձևը արդյունավետ, հետևաբար վրանները հանելու որոշում չկա։ Որևէ բան ինքնանպատակ չէ։ Այս պահին արդյունավետ է այն, ինչ որ մինչև հիմա արել ենք, այսպես շարունակում ենք։ Երբ որ կգտնենք մարտավարության փոխելու կարիք կա, կգնանք այդ ուղությամբ։ Այս պահին սա արդյունավետ է, վրանները պետք է մնան, հրապարակը մնում է, մեր պայքարը նույն տեմպով շարունակում ենք։ Հաջորդ հարցը։ Տարբեր շրջանակներից շատ կազմակերպված փորձում են պարակտիչ գործունեություն շարժումը դադար վերցնելու ինչ որ խոսակցությունների մասին։ Ժողովուրդ, այն ինչ առաջի օրը հայտարարել ենք ստեղից, դրանից շեղվել չկա։ Ով ուզում է դադար վերցնի, թող վերցնի։ Դադար վերցնելը, տուն գնալը նշանակում է գնանք տուն և սպասենք թշնամուն մեր տան բակում։ Այս շարժումը նահանջ չունի։ Այս շարժման նահանջը դա հայ ժողովրդի նահանջն է և պետականության կորուստը։ Հետևաբար հետքայ չկա, նահանջ չկա, մինչև վերջ։ Մենք ոչ թե քննարկում ենք դադար վերցնելու հարցը, այլ քննարկում ենք ինչպիսի մարտավարություն ընտրենք, որ մեր պայքարը ավելի արդիական լինի, ծավալները ավելի մեծացնենք, շարժմանը նոր թափ հաղորդենք և ավելի ընդլայնենք։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, վստահ եղեք, որ մեր բոլոր քննարկումները միայն այդ օրակարգի շուրջը։ Մնացածը սուտ է, կեղծիկ և բամպասանք պարակտելու ձեզ հիասթափեցնելու։ Նման խոսակցությունների ուշադրություն պարզապես մի դարձրեք։ Մենք շաբաթվա վերջում հիմա շատ ակտիվ քննարկումների մեջ ենք, հանդես կգանք շարժումը ընդլայնելու, ավելի կազմակերպված դարձնելու, ավելի ուշ հաղորդելու, ավելի ընդլայնելու ծրագրային դրույթներով։ Սիրելի հայրենակիցներ, այն ինչ որ ձեզ ստեղից ասել ենք հենց առաջի օրը այս հարթակ բարձրանալուց, դա ուժի մեջ է։ Մենք այս շարժման ընթացքում, նաև անցնող 40 օրերը ապացույց, ասել ենք ձեզ գնալու ենք շարժման առջևից, ասել ենք առաջինը հարված վերցնելու ենք, պետք լինի առաջինն էլ խփելու ենք, ասել ենք այս ամեն ինչի համար ունենք պատասխանատվություն։ Մենք այս պայքարի մեջ դրել ենք մեր կյանքը, արժանապատվությունը, դա սանկարգման ենթակա չի։ Մենք ի տարբերություն շատերի չենք թաքնվելու ձեր թիկունքում, ձեզ ուղարկենք առաջ, ինչ որ ասել ենք ուժի մեջ է, գնում ենք առջևից, կազմակերպված ու մինչև վերջ։ Հիմա սիրելի հայրենակիցներ, այն հարցերը, որ ստեղից հնչեցվեց, Արամ Վարդևանյանը խոսեց, ես իմ խոսքի մեջ անդրադարձա, նաև գրավոր վաղ առավոտյան դատախայնությունը ստեղ հնչեցրած ու մի շարք հարցերի վերաբերյալ նամակ ենք փոխանցելու դատախայնություն, ստեղ դատախայնությունը անելիք ունի, պարտավորություն ունի, չի կարող կոծկել են ամեն ինչ, ինչ որ տեղի ունենում, իրան 24 ժամվա ռեժիմով
Քաղաքացիներին մեղադրանք են առաջադրում, մեղադրանքներ են կեղծ պաշտպանում դատարաններում, դրա համար հիմա ես առաջարկում եմ երթով գնալ դատախայցյուն, մեր պահանջը շատ հստակ, մեկ անգամ եւս այնտեղ հնչեցնել, կոնկրետ ժամկետներ սահմանել ու հետևողական լինել, որ բոլոր այն անօրինականությունները, որ տեղի են ունենում երկրում, դրանք ունենան իրենց իրավական պատասխանները։ Համաձայն եք։ Պինդ եք։ Դե մի հատ բռուսները բարձր։ Միություն, պայքար։ Միություն, պայքար։ Շարժվեցինք Ժորժ ջան, երթը Սայատնովայով, Աբովյանով դեպի դատախազություն։